Արտգործնախարարների հանդիպման կարևորությունը հենց հանդիպման փաստն է, քաղաքագետները որևէ լուրջ, նույնիսկ փոքր առաջընթաց չեն կանխատեսում։ Կարևորը գործընթացի պահպանումն է։ Результатом встречи является факт встречи. Հանդիպման արդյունքը հանդիպման փաստն է, այն որ գործընթացը շարունակվում է, որ Ադրբեջան այն չչեղարկեց վերջին դեպքերից հետո եւ որ հանդիպմանը քննարկել են հաջորդ հանդիպումը, այլ արդյունք չկա եւ չեր էլ կարող լինել։ Ադրբեջանը շարունակում է յուրովի մեկնաբանել կարգավորման ուղղությամբ տեղի ունեցող ցանկացած իրադարձություն, նախագահի մակարդակով էլ հայտարարում է, հետաքննության մեխանիզմը չի ընդունելու, լարվածությունն էլ դիտավորյալ պահպանելու է։ Սա հակասում է միջնորդների աշխատանքին ու հենց Ալիևի ստանձնած պարտավորություններին։ Խնդիրները մնում են նույնը, այն է անպայման կատարել Վիեննայի եւ Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները, եթե Ադրբեջանը դարձյալ մերժի մեխանիզմի ներդրման հնարավորությունը իր կողմից, արդեն միջազգային հանրությունը բավականին դրան լուրջ վերաբերմունք ցույց կտա։ Մինչև այդ միջազգային հանրության անունից համանախագահ Ֆրանսիայի դեսպանը ընդգծել է հանդիպումների կարևորությունը։ Մենք կողմնակից ենք երկու երկրների միջև ուղղակի եւ հնարավորինս կանոնավոր երկխոսությանը։ Պետք է ակտիվորեն աշխատել, որ վերջին հանդիպմանը հաջորդեն այլ հանդիպումներ, եւ պետք չէ սահմանափակվել արտգործնախարարներով։ Հայաստանը հանդիպումներից չի հրաժարվում, բայց Բաքվի նպատակները շատ բացահայտ, կապ չունեն բանակցային գործընթացի հետ։ Ադրբեջանը շարունակում է սպառնալ ու զենք գնել, հույս ունենալով վախեցնել բոլորին։ Դա նույնպես ինքը պիտի օգտագործի որպես շանտաժ բանակցությունների կամ անգամ առանց բանակցությունների իր ուսուցին հասնելու համար։ Սա իհարկե շանտաժիստի գործելաոչն է։ Եվ քանի դեռ Բաքուն շարունակում է հրապարակավ հրաժարվել միջազգային պարտավորություններից մերժել բանակցության էությունը, միջնորդներն ու նախարարները պայմանավորվել են կհանդիպեն սեպտեմբերին, որ հետո հանդիպեն կրկին։ Դավիթ Սարգսյան, ժամ լրատվական։